դարձել, քուչում չեք։ Խնդրում եմ մի քիչ չափավոր։ Ձեր արտահայտությունների մեջ էլ տենց փողոցային էս ձեր լեքսիկոնով մի քիչ զուսպ եղեք։ Քվեարկություն։ Դուք գիտեք։ Լավ, լավ, ժողովուրդ ջան, ասենք ամեն ինչը պատվով կարելի ընդունել, էլի։ Նույնիկ ասենք չենք խոյ։ Նախ ասեմ, որ չզեկուցվող հարցերը ընդունվեցին։ Հարգելի գործընկերներ, ես հասկանում եմ, որ այն այսպես ասած, այն Տորիչելյան դատարկության մեջ ձեր օրակարգի, որ բան չունեք ասելու, իրականում էլի, որ բան չունեք ասելու, խոսում եք ամբողջ լրատվականը լցված է այն մասին, որ նոր թանկացումներ են սպասվում, զարմացած մարդիկ ինձ գրում են, ասում են, «Էս ինչ նոր թանկացումներ է, ինչ ա փոխվում», ասենք, երբ որ մեր տուրքերի վճարների, լռություն, լռություն, հարգելի գործընկերներ, ես իմ նիստը վարողի իրավունքից օգտվելով, իմ արտահերթ ելույթից օգտվելով, ասում եմ այն ինչը, որ ճիշտ եմ համարում։ Եվ հետևապես խնդրում եմ, այս տվայտանքների մեջ պետք չի ընկնել, նորմալ է ամեն ինչ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։